Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը որոշեց. Առաջին, Հայաստանի Հանրապետության նախագահը ընտրվելու մասին Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2013 թվականի փետրվարի 25-ի թիվ 62-ա որոշումը թողնել ուժի մեջ, երկրորդ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 102-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ցույն որոշումը վերջնական է եւ ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ ՀՀ նախագահի ընտրությունների քվեարկության օրը տեղամասային ընտրական հանձնաժողովների թվով 15652 անդամներից միայն մեկ անձ է ներկայացրել հատուկ կարծիք 333 տեղամաս, որտեղ կատարվել է վերահաշվարկ։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բոլոր քաղաքական ուժերի կողմից առաջադրված ու հատուկ պատրաստավորությունը ստանձնած 15651 իրավասուբյեկտ հավաստի են համարել քվեարկության արդյունքները և իրենց իսկ ստորագրությամբ վավերացրել են այդ։ Դրանք են ընտրությունների արդյունքների ամփոփման, հիմք են հանդիսացել։ Օրենքով նախատեսված այս հնարավորությունը քվեարկության արդյունքները վերահաշվարկի միջոցով բողոքարկելու և քվեարկությանը մասնակցած ընտրողների կողմից ստորագրված ընտրացուցակների հավաստիությունը ստուգելու տարաբնույթ կասկածները փարատելու օրենքով նախատեսված հիմնական միջոցն է, ինչը գրեթե չեն օգտվել դիմողները։ Բազմիցս հնչեցվեցին այն փաստերը, որ թե իրավապահման միները, թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե տարածքային ընտրական հանձնաժողովները ուղղակի դրսևորել են բացարձակ անգործություն, և բացարձակ անգործության դրսևորման պայմաններում խոսել որևիցե իրավական պաշտպանության մեխանիզմի մասին ուղղակի անհետեւություն է։ Տվյալ պարագայում դատարանին միջնորդեցին, որպեսզի, եթե դատարանը կաշկանդված չէր ջերմ հովանավորում Գողին, Սերժ Սարգսյանին, ապա թող բերեին 1988 պարգերը այստեղ, շատ հանգիստ կարող էին 2 օրվա ընթացքում բացել բոլոր պարգերի պարունակությունը և պարզել, թե ինչ է տեղի ունեցել, իսկ տեղի է ունեցել ուղղակի գողություն, Սերժ Սարգսյանը գողացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Սահմանադրական դատարանը վավերացրեց այն սուտը, կեղծիքը, և նաև հովանավորեց Գողերին, իսկ Գողերի մեջ առաքին մեկ Գողը այսօր Հայաստանի Հանրապետության դա Սերժ Սարգսյանն է, ուղղակի հովանավորյալի կարգավիճակում այսօր հանդես եկավ։ 3 օրերի ընթացքում, երբ ընթանում էր դատավարությունը, կարծում եմ բոլորին հայտնի դարձավ, թե ինչ քանակի դիմումների մասին է խոսքը, ինչ կերպու, ինչ չափով, ինչ ծավալով է կողմը օգտվել իր իրավունքներից, ու այդ ամենից հետո մերկապարանոց հայտարարություններն ու ռետորական ինչ-որ հարցադրումները կապված հազարավոր դիմումների չքննելու, դրանցից խուսափելու հետ եւ այլն մեղմասած ուղղակի տարակուսանք է առաջացնում, որովհետև մեկ անգամ եւս փաստվեց անգամ դատաքննության ընթացքում, որ ներկայացված բոլոր դիմումները պատշաճ ընթացակարգերով քննություն անցել են, պատշաճ ընթացակարգերով քննարկվել են, չի եղել որևէ բողոք, որից որևէ հանձնաժողով հրաժարված լինի։ Այս խնդրում 6 խմբակցություն կա, որոնցից իշխանական խմբակցությունը ընդամենը 2-ը։ Եվ յուրաքանչյուր խմբակցություն տեղամասային ընտրական հանձնաժողովներում, որոնք առավել ակտիվ դերակատարում ունեն ընտրական գործընթացում, ունի ուղիղ 1 ներկայացուցիչ։ Այսինքն հանրապետական կուսակցությունը ունի 1 ներկայացուցիչ, ուղիղ նույնքան, ինչքան ունի ՀԱԿ-ը, ունի ժառանգությունը, Դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, օրինակ Երկիրը։ Այսինքն մենք բոլոր կուսակցությունները կրում են պատասխանատվություն և հավասար պատասխանատվություն ընտրական գործընթացի հետ կապված։ Եվ այս ժամը 5-ին Հայաստանի Հանրապետության ազատության հրապարակում տեղի է ունենալու հանրահավաք, և հանրահավաքի ժամանակ նաև կտեղեկացվեք մեր բոլոր քայլերի մասին։